Զազյանների 3 սենյականոց տունը ամբողջությամբ այրվել է։ Տուժել է միայն նրանց 20-ամյա որդին, ոտքերի թեթևակի այրվածքներ է ստացել։ Ըստ Զազյանների եւ հարևանների, հրդեհի պատճառը տանը կից էլեկտրասյունն է եղել։ Պետական ստոլբենը մենք այն անգամ դիմում գրել ենք։ Այս ստոլբեն չեն վերացրել ընդհանրապես։ Մի հատ է կարանդեն, դե այնը վերացրեցին, ստեյնը մնաց։ Ստեյ կաբելները սաղ վրով էր գալ, դե հիմա արվել է, սաղ վարվել է, չկա։ 5 հոգանոց ընտանիքը ժամերի ընթացքում կորցրել է 23 տարվա ստեղծած է եւ հայտնվել փողոցում։ Դեպքից հետո որոշ ժամանակ բարեկամների տներում են ապրել։ Մինչև որ ջրվեժից Միկին առաջարկել է մեկ ամիս անվճար բնակվել իր տան նկուղային հարկի մեկ սենյակում։ Վեշել հրաչուն ենք, ճիշտն ասած, ոչ մի բան չկար տունը։ Ասեց, եկեք ստեղ, ես էլ մի բան կտամ, մի դոշակամի, ինչ որ կարամ կտամ, այդպես առանց դոշակի, փոքր աղջիկս քնեց վրան։ Մինչև հետո էլի ես կմաղճակալ եղա, մերոնք դոշակ տվեցին։ Այդ չարաբաստի կորը տիկին Մարինեն ու որդին Հակոբն են տանը եղել, այն էլ քնած։ Հակոբը պատմում է, որ չի էլ նկատել, թե ինչպես է կրակը մոտեցել իր մահճակալին եւ տարածվել։ Մինչև սարսափահար մայրը արթնացրել է եւ հարևանների օգնությամբ դուրս են վազել տնից։ Ինքն էլ վերադրել, ասում է, այսա գիտեմ, թե արևն անգել ոտքերից երում է։ Մի կերպ էլ չհասցրեցինք էլ ոչ մի տեղ, այդպես տան շորերով, տղաս բաբշե տենց անդրավարտիկով, մի կերպ դուրս ենք եկել։ Ու այդ ժամանակ, որ թես մտածում էի իմ շորը հանեմ կամ չգիտեմ ինչ որ իր հանեմ, մտածում էի եղբորը շուտ հանենք։ Իմ կրավատը հենց այստեղ է եղել։ Ես իմ սենյակն է, որ զարթնել եմ ես քնիցս, արդեն այստեղ իմ կրավատի ոտքերի մասն է եղել։ Արդեն այդ վաղ կպած է եղել, այդտեղ կրակը կար։ Դուս եմ եկել ես մուտքի մոտ, արդեն այնց ոտրը սկիզա տակացած վիճակ, որ փորձել ենք մի ձև ուզեցել են կրակը հանգցնենք, հարևաններն օգնել են, աձել են տվել, որ փռեն վրեն, փռել են, բայց այդ էլ չի օգնել, այդ էլ վառվել։ Մի հատ պոստը ման էի գալի, ասում էի, մեր չանգյալ գտնեմ էլ երկաթից, հալելա, չկա։ Տիկին Մարինեի խոսքով կրակը մարել չեն կարողացել, 4 կողմից պայթյուններ են եղել, ունեցված քաչքների առաջ մոխրացել է։ Մինչև ընտանիքի մյուս անդամների գալը, ինչ որ բան փրկել անհնարին է եղել։ Որ եկել եմ, սենց եմ տեսել, որտեվ դաժը պաժարուն շլանգը ես եմ քաշը օգնել։ Պաժարին ստե ջուր չի պայ, որ հանգցնի ես տունը, տունը պրծել է, վարվե պրծել է, որ նոր պաժարին եկել է։ Չի եղե տուն։ Օգնել են, որ ես մարդու տունը չվարվի, այն մի մեկի տունը չվարվի։ Վազելով եկել եմ, Լեոյի վրա տեսա, որ ուժեղ ծուխ էր ու ճճտոցներն էլ լսում էի, որ ես հասա այստեղ, մի անգամ էսենց տրակեց, ամբողջ վերևից էսենց թափվեց ներքև։ Մետր ու կես փորել ենք ներքև իմ իմացած տեղերը, որ կարա վեշտինի, բայց այն որ վեշերի վիճակից արդեն պատարակաղը, որ հալված ա եղել, թուղթի կտոր չեն կարած է գտնենք։ Հասկանում ես, էլ չկա ուշք։ Հա, մտածում ես գույքա, պարկասու ոչ մեկից բան չի եղել, բայց մեկա ցավա, որ տունը չկա։ Ամուսինները տարիների ընթացքում հնարավոր ամեն ինչ արել են, որպեսզի զավակները լավ պայմաններում ապրեն, սակայն ամեն ինչ այդվել է, մնացել են միայն հիշողությունները։ Ստեղ շուշա բանդ ա եղել, այնի քրոջը սենյակն ա եղել, զալն ընդեղ ա եղել, եսի միջանց կա եղել ընդհանուր կուխնայով, այս փոքր պատն է առանց կրիժոր տենում եք, եսի զուգարան բաղնիքն ա եղել։ Նայրավ այդ պատերին ավետ եմ ներվ։ Իր սենյակը, իր կարավատը, իր խաղալիքները, իր կուկուլեքը, իր մեծ արջերը, իր կարավատը մեծ, ինքը մենակ առոգ-փարոգ ու ինքը այսօր չունի ոչ մի բան։ Որ տեսնում ես ծնողդ այդքան տարի ստեղծել է, որ չգիտեմ, աշխատել են քրտնաճան ու տենց ընդամենը 2 ժամում այլում է ամեն ինչը, շատ դժվար ավագի։ Դեպքից անցել է 2.5 ամիս, Զազյանները մինչև օրը սպասում են արտակարգ իրավիճակների նախարարության եզրակացությանը, թե հրդեհն ինչի պատճառով է տեղի ունեցել։ Պետ մարմիներից ոչ մի արձանգանք, արդեն նույնիսկ հիասթափում եմ, ինչ որտեղ օրը ալինում, տեսակ ոնց որ ներքին ձայն ասում եմ, չէ, մի բան կլինի, հա, ասում աստված մի դուրը փակես, մեկը կբացի։ Մենք ամեն տեղ դիմել ենք, մեզի մենակ ասում են MCS-ի եզրակացությունը բերեք, թաղապետարանը, քաղաքապետարանը, հիմա կենտրոնական բաժնում քննիչների մոտաթուղթ, ասում են մենք նստած սպասում ենք, եզրակացությունը կա, որ մենք տենանք ինչ ենք անում, զանգում ենք, ասում են հերթի տակ է, ժամանակ չունենք։ 23 տարի հեշտ չի ասելը, երեխեքը մեծացել են, հիշողություններ ունենք, նկարներ ունենք, տեսահոլովակներ ունենք հեռախոսից մեջ պահպանված, նայում ենք, լավ հիշողություններ անտեղ։
Ու մնացի շահոցում։ Այդ ամինչը ուրախանալով ենք հիշել։ Մնանալով որտեն սպան եղել, բայց միշտ ուրախացել ենք։ Ես աշխատում եմ, ես ավելի ուժեղ լինեմ։ Ես որ մի քիչ որ թույլ եմ լինում, իրանք բոլորն են եղել։ 5 հոգանոց ընտանիքը ապրելու տեղ չունի, զրկվել է բառացիորեն ամեն ինչից։ Չգիտեն, էլ ուր գնան, ում դիմեն։ Միայն փառք են տալիս Աստծուն, որ մարդկային կորուստ չի եղել։ Գոհար Աթաբեկյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն 89.5